Հետաքրքիր է, ինչ ենք ստեղ հանդիպում։ Դե նախ էորը չստեղի մասին ոչ մեր չգիտի։ Հետո մի քանի ելք կա, փախչել է հեշտ է։ Կարևոր չի։ Երևի արդեն գիտես չէ, որ ադվակատը էլ մեզ չի խանգարի։ Գիտեմ, ամեն կերպ պետք ինֆորմացիան ուզում էին թաքցնեին, բայց դե Բադալյանից ամեն ինչ իմացա։ Իրան էլ երևի Ռոբերտն ասել։ Լավ, դա կարևոր չի, մի հատ էլ լավ լուրում, Ջոնը արդեն ճանապարհին է, շուտով ես ամեն ինչ կվերջանա, դու պատրաստ եղի։ Ես պատրաստ եմ։ Մենք գործարքից հետո կհանդիպենք հենց այստեղ։ Ես պատրաստ եմ, ես հենց հիմա պատրաստ եմ, ես ուզում եմ ամեն վարկյան ազատվեմ այդ Բադալյան կոչվածից։ Գիտես արշիկս, ինչքան էլ ուզում ա դու ասես, ես միևնույն է մի օր դրա հետևից հետ եմ գալու, ես դրան ինձ չեմ թողնի։ Լավ, էական չի, նկարներդ բերել ես։ Պատրաստ եղի։ Ես կասեմ, որ առաջինը քո փաստը թղթերը սարքեն։ Ու ես քեզ կտամ են ամեն ինչ, ինչ որ չեմ կարող ես կտալ։ Գնա։ Գնա։ Ոնց ես։ Լավ եմ։ Մեզ ասելու բան չունես։ Չէ, դեռ շատ շուտ է կոնկրետ բան ասելու համար։ Բայց մի բան կարող եմ ասել։ Չոր, տարօրինակ ընտանիքա։ Բադալյանի ու Աննայի մեջ ինչ-որ բան են չի։ Բա ում հետ այդքան բան լիներ, մի բան էլ էն լիներ։ Չէ, ես դա նկատի չունեմ, է։ Կարողա չկարողանամ նորմալ բացատրել, բայց այդ տանը հաստատ տարօրինակ տուն է։ Դե եթե տենց ես մտածում, գուցե կան բաներ, որ մենք դեռ չգիտենք։ Լսի, իսկ եթե իմանամ, որ ես Մարին են չեմ։ Դու հանգիստ եղի էլի, Մարտիրոսյանները վաղուց Ամերիկայում են, այդ իրական Մարինեն էլ արդեն երկու ամիս է իրանց մոտ է գնացել։ Ես մտածում, որ Բադալյանը այդքան հավես ու տրամադրություն չունի, որ սկսի փնտրել ուրա իսկական Մարինը, բայց ամեն դեպքում զգուշ եղի, եթե ինչ-որ կասկածելի բան ես նկատում, զանգի, իսկ եթե վտանգ, միանգամից փախչում ես այդ տնից, հասկացա՞ր։ Լավ, ես գնացի։ Գնա, պակա։ Պակա։
Մարդիկ ինչ ես անում։ Պարս չի։ Իսկ դու պատրաստ ես Փարիզին գեղեցկուհիս։ Հայ, իհարկե, բայց Մոսկվայում ենք, չէ՞ գնալու։ Հա, բա ոնց, ոնց կարանք մենք քո վրա աչքինչը վերցնենք։ Չես պատկերացնում ինչքան եմ սպասում, որ այդ օրը կգա ու ես վերջապես կգրկեմ իմ հրեշտակին։ Գիտես, ինձ թվում է կնոջ ձեռքերը ստեղծված են, որպեսի երեխային գրկեն։ Իսկ տղամարդունը։ Տղամարդունը պարս չի, որ կնոջը գրկեն։ Գիտես, ինչ աննկարագրելի հաճույք է, երբ երեխա է ծնվում։ Ուսով եմ, շուտով դու ինձ կպարգևես այդ հաճույքը զգալու հնարավորությունը։ Դուրս չես ասում։ Ես այդ Փարիզ գնալուց շատ եմ ուզում։ Սետրակիչ, հասկացանք, ժամանակ ես տվել փողերդ կտանք։ Ալո։ Արթուր։ Հա, Սետրակիչ, լսում եմ։ Ադվակատին սպանել եմ։ Ինչ։ Հա, ինքը կու սպանել եմ։ Սպանել եմ։ Ադալյան, այդ ամեն ինչը քո պատճառով է, այդ ամեն ինչ համար պատասխանես դու։ Աննա։ Պարի Մադալյան, հատա հետ վատ է կսկում ձեզ, հա, զանգեմ շտապոգնություն, հա, հենց իմա զանգում է։ Աննա, Աննա, պապա, ինչ հա եղել, ականջականերով է մի կերպ եմ դեսել Մարիների ձայնի, ինչ հա եղել, պապ, չի գիտեմ երևի սիրտնա, մերը խնդրում եմ արագացնել։ Ջուր չկա, պապ, միատ իմ սայլ խպսում եմ ինձ նայ մի վարկյան։ Կաչ էր շտապողություն կաչ ես, նոր եմ կաչ, ջուր մի հատ բերսում սում եմ։ Դե պատմի Մարինեն ինչ որ բան ասեց։ Դեռ ոչ մի բան, կարո։ Ժամանակա պետք։ Խիտ ժամանակա, խիտ ժամանակ այդ ամենակիչն է, ինչ որ մենք ունենք։ Կարո, եթե այդ ադվակատին սպանել են, նշանակում է, որ իրանք դեռ Հայաստանում են, չէ՞։ Հաստատ։
Բա, ինչ են մինչև հիմա մնում ստեղ, ինչի չեն գնում։ Պաստորեն դուրս է գալիս, որ իրանց այս երկրում ինչ-որ մի բան պահում է դեռ։ Արսենը մեր վերջի հանդիպման ընթացքում ինձ պատմեց, որ Ամերիկայից գնորդ է գալու, բայց ինքը ինֆորմացիայի պակաս ուներ, ոչ անձը գիտեր, ոչ էլ օրը, իսկ հիմա ես հաստատ համոզվել եմ, որ այդ գնորդը գալու է։ Լավ, բա ինչ ես կարծում, այդ գնորդը ինչքան կվճարի վզնոցի համար։ Դժվար հարց է տալի Լիլիանա, բայց եթե հավատանք Բադալյանի ասացին, նա պատրաստվում էր 3 միլիոնով վաճառել, ուրեմն սև շուկայում դրա համար կվճարեն մոտ 2 միլիոն դոլար։ 2 միլիոն կարող։ Չնայած սրանց համար մարդ սպանելը մեկից մեկը, բայց ավելի փոքր գումարով սրանք այդքան մարդ չէին սպանի։ Լավ կար, արի դու մի ժամ հանգստացի, եթե ինչ-որ նորություն լինի, ես քեզ անպայման տեղյակ կպայեմ, հա՞։ Բայց կարտնացնես։ Խոստանում։ Ասար։ Հա, վերջին անգամ ադվակատը գնացել է այդ ոսկերիչի աղջկա հետևից։ Պաստորին ճիշտ էր կասկածում, այդ աղջկա հաստատ գողության հետ կապ ունի, բայց մեզ փաստեր են պետք, փաստեր։ Դրանքին հանձնարարել եմ հետևեմ դրան, այսօր հետևելուց կարեցել է կորի, քաղաքին էլ ճարպիկ աղջիկ երևում։ Էդ էլ հարց է, աղջիկն է ճարպիկ, թե քո ուղարկած տղեկն են անբաշար։ Ասա, որ լուրջ հետևեն, գործը լրջություն է պահանջում։ Ես փաստեր եմ պետք, փաստեր եմ պետք, հասկանում ես։ Տղեկ, կարծում, որովհետև էլ գիտեք, որ Ռոզիս գիտակեք, դրա համար ես Ջոնի հետ հանդիպումը ստեղ եմ նշանակել։ Մնաց, որ պատրաստ եղեք, շուտով ջանը կժամանի։ Տավարիշ պրոֆեսոր, իսկ էդ ինչքան կտևի։ Մի կամ երկու ուր, մաքսիմում, օդանավակայանով հաստատ 1.5 միլիոն չէր կարող բերել, դրա համար փոխանցումներ արել ստեղ տարբեր մարդկանց վրա, իրանք պիտի հանեն այդ գումարները, որ հավաքի իրար գլուխ, դրա համար էլ իրան ժամանակ է պետք։ Պարզ է։ Օքեյ։ Առաջի անգամ ձեր գանգատները, թե նախկինում ունեցել ես սրտիֆիկատներ։ Դուք բժիշկ եք, թե քնիչ։ Ես բժիշկ եմ և քնիչ եմ։ Հիվանդի մոտ ենթադրվում է, որ կա նրվային համակարգի խնդիրն է, ես խնդրում եմ իրան մի քիչ հանգիստ վիճակում պահել և մի երկու դեղորայք ես կնշանակեմ։ Ես ձեր վզնոցները հանջատեք։ Հանջատես սուսի, հանջատի։ Ես ուշադիր կլինեմ, որ ժամանակին դեղերն ընդունի։ Ահա, շատ բարի։ Մնացած բոլոր հարցերով կդիմեք ձեր տղամասի բժշկին։ Առժում այս կան, հիվանդին պետք է հանգիստ վիճակ, անկողնային, թողեք թող հիվանդը քնի։ ԷԿԳ-ն թողում եմ ձեզ մոտ, կարող եք համատել նախկինում կրած դետալների հետ։ Շնորհակալություն։ Ձեզ սա թողում եմ ձեզ, բարի գիշեր ձեզ։ Այդ բժիշկներին մի քիչ շատ վճարեք, թող գնան։ Դուք հանգիստ եղեք, ամեն ինչ տեղը դեղի կարգի։ Ես գնամ ճանապարհի բժիշկներին։
Ես քեզ խոսք եմ տալիս։ Այսուհետև ականջակալները էլ չեմ դնի։ Ոչինչ։ Քեզ մի մատրի։ Քեզ ուղակի հանգիստ է պետք։ Ու մի քանի տեղ որ նշանակել է բժիշկը, ու շատ շուտ կապակին վես։ Ես կհետևեմ, որ այս նշանակված բոլոր դեղերը պարոն Բադալյանը ժամանակին ընդունի։ Մարինա ջան, ես քեզնից շատ շնորհակալ եմ։ Եթե դու չլինեիր, ես հիմա չգիտեմ, թե որտեղ կլինեի։ Իսկապես անչափ շնորհակալություն։ Դուք որ առաջինը չգայիք, չհասնեիք, ինչ պետք ալիներ, չգիտեմ։ Շնորհակալություն։ Լավ, Աննա ջան, ի՞նչ շնորհակալության մասին է խոսքը։ Ես ուրախ եմ, որ ամեն ինչ գոնե այսպես ավարտվեց։ Ու այս ամեն ինչը քո շնորհիվ։ Լավ, լավ, հերիք է, ինձ գովեք, ուղղակի մի փոքր ձեզ խնայեք, ինքներդ լսեցիք, որ բժիշկն ասեց այս ամենը գերհոգնածության, անքնության հետևանք է, ձեզ այստեղ քնաբերներ են նշանակել, այստեղը քիչ անց կխմեք ու հանգիստ կպարկեք, լավ։ Իսկապես ես կհետևեմ։ Լավ, Աննա ջան, դե ես իջնեմ ներքև, մի փոքր անդրումները գործեր ունեմ, վերջացնեմ, հանկարծ եթե պետք լինեմ, անմիջապես կկանչեք։ Այդ լավ է, որ փողը քեշ է բերում։ Այդ դու ես նույն բանը մտածում։ Երևի։ Մտածում ինչի, այդ վզնուցը տանք, եթե կար անգամ փողը վերցնենք, ամեն զարդը։ Բայց հելը պարզ չի, այդ Ջոնը ինչ բանակով է գալու։ Ես տեղից փախնելու ճանապարհ գիտեմ։ Շատ արագ կարանք փախնենք։ Իսկ այդ փողն ու վզնոցը վերցնելն ու թռնելը վարկյանների հարցը։ Մնում է Լենային համոզենք, որ պասպորտները շուտ զարգի։ Դու ինձնից լավ գիտես, թե Լենային ով կարա համոզի։ Մարկ չեմ ուզում, վայրին խառնեմ։ Թող ոչ մի բանը չիմանա։ Այս քո կարծիքով Մհերի չասելը ճիշտ է։ Լուծի թող իմանա, համ էլ մեզ կօգնի։ Լավ, ես կխոսեմ հետը։ Բա պրոֆեսորը։ Այն դրա մասին մտածել է պետք։ Լավ, ես գնամ, դեղս ընդունեմ։ Առանց դրել չեմ կարում, շատ է ցավում։ Ես էլ իմ դեղը ընդունեմ։ Մարդը իր դեղը։ Պարոն մայոր, պարզել եմ, սա Մհեր Ագանեզովն է, Նարեկ Ագանեզովի փոքր եղբայրը։ Ժամանակին սեփական կլինիկայա ունեցել Մոսկվայում, սակայն 3 տարի անց նրան զրկել են լիցենզիայից, քանի որ ինչ-որ հանցագործի համար գաղտնի վիրահատություն է կատարել, այնուհետև նա վաճառել է սեփական կլինիկան։ Պարզ է, թե ինչի հանցագործության ժամանակ վիրավորը բժշկի չի դիմել, մարդիկ իրանց բժշկով են եկել։ Փաստորեն, ես էլ խակերը չի։ Բացի այս երեք հոգուց, կա ևս երկու հոգի, հակերն ու պարագլուխը։ Դե խակերը կարա դրսիցել աշխատի։ Չէ, ես հակերը դրսից չի աշխատում։ Ադվակատի ասելով, Մկոյի հեռախոսը, որը մինչև հիմա չենք կարողանում գտնենք,
այդ հակերը ձերքի գործն է։ Ու նման գործ դրսից հնարավոր չի անել։ Հա, տենց մարդիկ շատ թանկարժ են։ Իրանք մենակ այդ մի բանի համար Հայաստան եկողը չէին։ Համաձայն եմ։ Ինձ թվում է կեղծ փաստաթղթերն էլ դրա ձեռքի գործն է։ Հոսաս մեր պասպրտները շուտ սարքի։ Ինչի՞, բայց ըստ մեր պայմանավորվածության Լենան պետքա փաստաթղթերը սարքեր, երբ որ կոլյեն ծախած լինեինք, գումարն էլ բաժանած։ Այդ ինչ-որ բան ա փոխվել, ես տեղյակ չեմ, թե նոր մտքեր ա մոտդ։ Հա, նոր բան ա մտածել։ Իսկ կարո՞ղ եմ հետ էլ կիսվել իր քո նոր մտքերով։ Չէ, էլի ապեր, քեզ բան չեմ ուզում ասել։ Դու էն ասա, կարաս հետը խոսաս։ Ապեր, կփորձեմ, բայց ոնց հասկանում եմ, պրոֆեսորն էլ տեղյակ չի քո նոր գաղափարների մասին։ Իսկ Լենան պատժեշկա է անում պրոֆեսորը։ Գիտեմ, ապեր, գիտեմ։ Հա, կխոսաս։ Հա, լավ, լավ, գնամ մի քիչ մանգալ։ Վադալյանն էր վատացել կարո, շտապ օգնություն են կանչել։ Հոլուրջ բան չէր եղել։ Չէ, գերհոգնածություն, լարվածություն։ Չդիմացքուն մարդը, ուրիշ իրա փոխարեն լիներ, վաղուց ինֆարկտ կխփեր։ Ինչերի միջով ասես, որ անցավ։ Մի քանի օրում ամեն ինչ գրեթե կորցրեց։ Մեկա, ես գիտեմ, որ դրա աղջկա մատը խառն է այս գործի մեջ, զգում եմ կարո։ Դե, կանայք ուրիշ ձև են, չես գում, հատկապես դու։ Ձերես առնում։ Լավ, Լյան, մի նեղացի, ուղղակի հասկացի, զգալով մենք արդյունքի չենք հասնի, մեզ փաստեր են պետք։ Հա։ Այ, քո խելքը հետ զգալուց ավելա, ինչ փայլուն միտքեր Մարինեին տեղավորել Բադալյանից տուն որպես տան աշխատող։ Բայց այդ տանը շատ, շատ մութ հարցականներ կան կարո։ Մեկը այն, որ Բադալյանը շատ հարուստ մարդ է ու մինչև հիմա չի ամուսնացել։ Լյան, կարողը չի գտել իր հավանածին, կամ տանը աշխատող կար չէ Սոնան, կարողը կարիք չի ունեցել։ Բացի դրանից, ախր արդեն աղջիկներ ունի, էլ ինչին է պետք կինը։ Մեծ աղջիկը որդ է գրածա, չէ։ Աչնած լինում են դեպքեր, որ հարազատ երեխո կամ հորպես են ընդունում, բայց ես այդ դեպքը չի, սրա աղջիկը շատ արհեստական է։ Այսինքն, ի՞նչ է նշանակում արհեստական։ Դե չեմ կարա բացատրեմ, մի բան այն չի էլի։ Լավ, դա դեռ կպարզենք։ Իսկ Տիգրանը ուր է։ Իմ հանձնարարությամբ տեղ է գնացել։ Պարզա։ Լավ, ես մի հատ նորից այս ամեն ինչը նայեմ, տեսնեմ հո բան չեք բաց թողել։ Մերսի, գնել ես որոշացա։ Երեք պապա շատ հոգնաստուն եկավ, բա դու ոնց ժամանակ կտար ինձ հանդիպելու։ Գիտես Հասմիկ ջան, եթե մարդիկ շատ են ինչ-որ մի բան ուզում, անպայման հասցնում են։ Համ էլ դու մի մոռացի, որ ես ու պապա նույն տարիքի չենք ու ես մի քիչ ավելի ուշ եմ հոգնում։ Իսկ պապայի հետ խոսեցիր մեր մասին։ Պապայի հետ չէ, բայց Լիաննային ասել եմ։ Պարզա, թե ով ա կազմակերպել, որ իրար տեսնենք։ Չէ, գիտես, եթե դու դեմ չես, ես կարամ պապայի հետ խոսեմ։ Չէ, դեմ չեմ, Տիկ, ուղղակի մտածում եմ ավելի լավ է այս ամեն ինչը վերջանա, հետո խոսենք, որովհետև հիմա շատ լարված է, էլի։ Հա, եթե գործը վերջանա, նոր ասեմ, ավելի ճիշտ կլինի, համ էլ մի քիչ ավելի լավ իրար ճանաչենք։ Տիկ, իսկ ինչ ես կարծում, ես ամեն ինչը կբացահայտվի, որ ես քան տանջվում եք։ Դե ինչպես ասել եմ, այդ հանճարեղ քնիչ չկա գործ, որ չբացահայտվի։ Հա, այդ հանճարեղ քնիչը պապան է։ Դե հա, Ասմիկ ջան, պապատ իրոք հանճարեղ քնիչ է։
Ես Իրանից շատ բան ունեմ սովորելու։ Լսում եմ, պարոն մայոր։ Լավ, հասկացա։ Հենց հիմա գալիս եմ։ Բայց ասում էր, եթե շատ ես ուզում ժամանակ միշտ էլ կտրում ես։ Հա, ճիշտ ես ասում, ջան, ուղղակի ես այն դեպքն է, որ իմ ուզելը շատ քիչ է։ Լավ։ Քանի անգամ փորձել են ադվոկատին սպանել, բայց ինքը տենց էլ գործից հետ չկանգնեց, ընկերոջս տղաներ էր հետը, Թելոն, ափսոս, շատ էր ջահել, մինչև հիմա չեմ կարողանում հոր աչքերին նայել, ուղելի մի քանի ընդիր տեղեկ գնացին, իսկ ամենավատը գիտես որն է, որը տենց էլ չկարողացանք պարզել, թե ու մեր հետևում։ Չէի պատկերացնում, որ ես ամեն ինչը սենց ավարտ կունենա։ Իսկ գիտես ինչ էր հաճախ կրկնում, որ ես ամենը դու ես կազմակերպել, ու մեզ էլ դիմել ես միայն նրա համար, որ կասկածից դուրս մնաս, բայց ես արդեն համոզվեցի, որ դա այդպես Դուբայում շեյխի հետ պայմանավորվածությունը իմ կյանքի ամենամեծ ձեռքբերումն էր։ Այդ պայմանավորվածությունով ես պիտի կրկնապատկեի իմ հարստությունը, բայց տեսար ինչ եղավ, համ կարողությունս կորցրի, համ մտերի մարդ արդեն չեմ ուզում լսել այդ անիծված վզնոցի մասին։ Ինձ համար էլ ես վզնոցն արդեն կորցրել է իր նշանակությունը։ Այս գործը պետք է ավարտին հասցնենք, ով որ կանգնած այս գործի գլխին պետք է արյունով պատասխան տա իմ տղեկի համար։ Պահա գալիս, ուզում եմ գնամ ծերանոց։ Հա, ծերանոց, այս մի քանի օրը, 50 տարվա կյանք ապրեցի։ Չէ, համբերի, այս գործը կավարտենք հետո, ուր ուզում ես գնա, ինչ ուզում ես արա, չնայած ես արդեն գործ չի, այլ վրեժը։ Մհեր, ինչ եք տեսել։ Պրինցեսա, պրինցիտ կորցրել ես, տարածքում պտրտվում էր։ Հա, բայց մանիտորներով նայում չկա։ Դե շուտով կերևա, երևի։
Ուր է իր կորել։ Հենջան, չէի կորել։ 15 րոպե բացակայեցի քեզ թված կորել եմ։ Չէ, մտածել, դու չես կորի, չէ, դու չես գնա։ Հենջան, ինչ է եղել։ Ո՞վ է քեզ նեղացրել։ Ոչ մեկով կարելի նեղացնել։ Բայց ինչ ես վիճակում, կբացատրես։ Գիտեմ, քոնի օրա չեմ քնել, ահավոր լարված եմ։ Վեր թռա մտքովս վատ բան անցավ, ուզեցի գամ մոտը, չկա իր։ Արի գնանք ներս, մի քիչ պարկի հանգստացի։ Սար ահավոր լարված եմ։ Ռենջան, էդ նորմալ ա։ Ես ամեն ինչից հետո ով լարված չլինի։ Դրա համար Մարկն ու Նարեկը ամեն օր ծխում են։ Ա պրոֆեսորը ոչ ծխում ա, ոչ էլ առանձնապես խմում։ Դե պրոֆեսորը յուրահատուկ էկզեմպլյար ա, ինքը այնքան բաների մեջով անցել, որ ես երևի իր համար նորմալ բան ա։ Լեն, իմ հետ ոչ մի վատ բան չի կարա լինի, ու ես չեմ կորի։ Մենք միշտ իրար հետ կլինենք, հա՞։ Շատ եմ վախենում քեզ կորցնելուց։ Այ հես կորով տղա։ Արի գնանք ներս։ Ինչ որ բան պարզեցիր։ Ամա, ամեն չէ։ Ինձ թվում ա, որ հենով որ Ամերիկայից պտիլ ար, արդեն ստեղ ա։ Ուղղակի չենք կարող պարզենք, թե կոնկրետ ով ա։ Իսկ ինչ իմացար, որ եկել ա։ Մեր վանգիրներից մեկ ասես, որ դրսի հաշվամարներից ստեղ շատ մեծ փողեր են փոխանցվել։ Ու ինձ թվում ա, որ էդ հենց վզնոցի փողերն ա։ Եթե փողերը արդեն Հայաստանում են, ուրեմն ինքն էլ եկի Հայաստան։ Ուրեմն պետք ա ճշտենք, թե ովքեր են էդ հաշվի համարի տերերը, ու իրանց միջոցով մնանք, թե ով ա իրանց փողը փոխանցել։ Դե հա, բայց էդ ճշտել այդքան էլ ես չի, չնայած մենք զբաղվում ենք դրանով։